Ինչա, ելի չեք եկել։ Մի Այշև ջան, մեռը բացատրելով որ ազատության մեջ է։ Ինչ ուզում է թողանի։ Ասում եմ գնա չի գնա։ Խնդրեմ Լուսինա ջան։ Միշտ հիշի, որ բոլորս քեզ սպասում ենք։ Գիտես Անուշ, որոշել եմ ձեր ընտանիքի մասին սցենար գրեմ։ Սերիալ կնկարենք, հաստատ բրազիլական ու վենեսուելական սերիալներից լավ է գնում։ Խնդրում եմ պատասխանեք մի քանի հարցի։ Ռուբեն Սանտրոսյանը իր կյանքով է պատասխան տալու իր արարքների համար։ Ես այլևս չեմ ուզում խոսել։ Մասի քեզանից ես կյանքում ոչ մեկին ես չեմ սիրում։ Գիտես չես ու։ Սոն ինչ է լավ։ Ես ուզում եմ քո հետ փայլեմ իմ կյանքի վերջին վայրկյանները։ Մենք մի անգամ հանդիպել ենք, ուղղակի առիթ չենք ունեցել զրույցում։ Իսկ որն ա ձեր այցի նպատակը? Ես Ռուբենի ընկերուհին եմ։ Ինչ ա եղել Անուշ, կարող ա խոսքը պապայիս մասին ա, ասա խնդրում եմ, պապկենը գտնվել ա։